Ինչ անի քիչ Նիկոլո։ Սա հրամբեցին իրանք լեփեցին։ Գերան, որը հելած կոպեկի եկեղեց սարկեց ուրն էլ։ Իրան մարշենք էր սարկեց, Հյուսուսյան բողոտա սարկեց, Դուբայը մտներ առան զուլումնի արին։ Եմ էլ Նիկոլին կրխին սարկեցին ես մարդին, ասմ են Նիկոլ դավաճան։ Նիկոլ խիա դավաճան։ Դավաճան դաշնակնինին։ Ուրը գնացին նայ հանձրեցին Ղարաբաղը։ Հայուը տանկը տա ընդվին։ Եթե հայուը տանկը ուզեցել են, կարա չեն Քարբաջարը կտրին անցկերան բեն Հայաստան։ Կրվում չին, կկտրին անցկերան էլի։ Կարա չեն։ Բայց օրինակ, որ Նիկոլ Փաշինյանը 2020 թվականին ստորագրեց և Քարբաջարը առանց մի կրակոցի հանձնվեց թշնամուն, ինչպես բերեին։ Թշնամունը հանձնված կեղքը անցկերան էլի։ Հարուը տանկ եղակնով կարա կտրե։ Տանկը տանլեցին իրանց։ Գնաց ստորագրեց, դաշնակեց, որ գնաց Ղարաբաղի պրեզիդենտ տարավ, մտամ թե Ղարաբաղը մի բանա, պրեզիդենտ էլ կոչվում ա, նախագահ էլ կոչվում ա, տարավ ստորագրեց ու ուսի, կապիտոլացիան նոր ստորագրեց, Նիկոլ չստորագրեց կապիտոլացիան, 20 տվին նա չստորագրեց, իսկ 25 ստորագրեցին տվին, ճիշտ է սխալա։ Դուք հիմա ձեր գյուղի խնդիրների լուծումը ինչպես եք պատկերացնում։ Երթե կրիվ չինի ժողովրդը, մեր ժողովրդը աշխատող ժողովրդը, ամեք մի բան կգտնում, մինը էց կպահե, մինը խոս կպահե, մինը կով կպահե կապրին։ Մեր ժողովրդ սոված չի մնալ, մեր ժողովրդ կապրի։ Առոտի տեղ ունեք։ Ունենք, ամեն ինչ էլ կա, Անտարա առաջը էց, Սարերա, Անտարա կապրին մեր ժողովրդը։ Եթե կռիվ չի լի, պատերազմ չի լի, այդ մարդն էլ չի ուզում, պատերազմ չի ուզում, խաղաղություն ա ուզում։ Կստացվի խաղաղություն հաստատել։ Եթե նա միակ ոչ թե սխալը, այլ եթե ուզենա, եթե ռսի պոչը բրախ ես մեր գործը լավը չտիլիլ, ռսին բրախը մեն, ռուսն է ռսի բրախ ողջի, աշխարն էլ կանդվի ռուսը ստի բրախ էլ չտի, ռուսը սա, եթե պատմություն գիտեք, ռուսը 1828 թվին եկելա Հայաստանը պարսկական լծից ազատել, Նախիջևանի խանությունը և Երևանի խանությունը։ Երևանի խանությունը մեր ես Հայաստաննա, Նախիջևանի խանությունն էլ Ղարաբաղնա, ինքը Նախիջևաննա, Ադրբեջանի կես մասը, Ադրբեջանի կեսն էլ հետը, դա Նախիջևանի խանությունն էլ։ Ռուսը, ռուսը կնայես ախպերջին, ռուսը այդ մարդը, ցարը, այդ էլ ազատագրելու ախպերջին, հիմա ռուսաստանն ասում է իմ ազատագրած տերիտորիան է, բրախը չի, դու ինչ կամ ես ասա, ես դուս եմ գալիս, նա բրախ էլ չտի։ Ես էլ կուզենամ, հա, անկախ մեզ մար ապրինք, բայց սա բրախ էլ չտի։ Սա էլ Գերմանիան, ես ինչ գիտեմ Ֆրանսիան բանն ասմեն, թե հա քի կոմակ կանենք, սենց անգլանք զորք չտինք ընգիր մեզ կոմակալին, ռուսն էլ թուրքին քիսա տալիս մեզ հետ կրվասնում, դրամալ մեր գործի լավ չինում։ Բա այս անկլավների խնդրի լուծումը ինչպես եք պատկերացնում, Փաշինյանն ասում է, որ դրանք եւս Ադրբեջանի մաս են։ Դա Ադրբեջանի մաս չի։ Ասում է դե վարչապետ։ Ես Միկվա Քարտեզով, հա, նա ինքնիանի չինա, Միկվա Քարտեզով կարող ադեպալ լի, բայց թուրքերը գվարձնից դես կեղ չունին, գվարձին Սարկանդի, վերքաբեր գյուղի բարեբարմը, ընդել վերքաբեր 8 հեկտար հողուն է, այդ գվարձնի կողքին, ընդին դես թուրքերը տեղ չունին, թուրքերը ես ներքի գյուղը որ կա, ես մի հատ փոքր ոչ, ներքևի թուրք ոսկե պարը, 85 թվին Մովսիսյանի հետ որ կրվել էին, թուրքերը դիտեցել էին, Մոսկվայից կոմիսիա կա, մեզ հողեր տվին, բարեկամավանին, անտառել տվին 2000 հեկտար, 90 հեկտար էլ մեր գյուղին հող տվին, թուրքերից, որ մեզանից զավթել էին, Քարտեզով մեզ ընկավ, մենք ընդի խաղողի այդ գյուն էինք, հաշանակությունը գնացինք, թուրք ոսկե պարի գեղի կեսը ընկավ Բաղանիսին, որպեսի տները չքան դեին, Վանչանին նա փխը մեզ բերին էլի թուրքի հողը կտրեցին տվին մեզ, 6 հեկտար, ընդի թուրքի անկլավ բան չկա, մենակ են վերի գյուղնա, ընդել ընդի գնացել են Արնասուն են պահել բան են այլ, չո բանին էլ բան, այդ երբ գյուղ են գծել, նա ոչ մի անգամ Քարտեզում չի ելել։ Հայտ ասում է պետք է գամ ազատագրեմ այդ 8 գյուղերը, ինչ եք մտածում այդ մասին։ Դե մտածելու բան չկա, եթե Քարտեզով իրան սրի տալ տի, եթե իրան չի տալ չտի, կամ էլ չէ պետք է տանգ ոչ, այդ մենք ուշ չունենք, որ կռվինք,
el a zis tânărul meu asta, hai luat tângul niște, bă băiat zilnic care vei încă nu. Cam ai tăce, și a toate unii de martico. Et halusni nevoie miliard de tare în darul, et poate ai toate unii din zin carnun, mic mic este la hrajarul mici, gândă care vei încă. Ia zvat să ne hidec tare că martiem, am bine grevatiem, îmi am tot mătnele unii din exei fumna. Uite cum este la hrajarul mici, mic vacuat jocor cinc, jocor timp ce cu atreții. Ce mă zic gândă care vei încă. Եթե այդ անկլավները տան Բաղանիսի համար ինչ խնդիրներ կառաջանա։ Եթե այդ ներքևին տան ոչինչ խնդիր չի առաջանա, բայց այն մի հատ վերը մի հատ գյուղ կա, փոքր գյուղ էր այդ, նայել մեր տերիտորիայով 5 կիլոմետր գնումա։ Ես իմ նան կտան չեն, պետք կտան ոչ 5 կիլոմետր մեր գյուղը ոնց մեր տերիտորիայով ոնց են գնալու իրանց անկլավը։ Եթե տան Արդեն նա մի քիչ լավ չի, որովհետև արդեն գալիս է մտնում ամեր օբշիցիրտ նա մտնում, գնում է անտարի կես նա մտնում։ Արդեն մեր գյուղն է շրջապակում, ամեն ինչ ոչ կերպ բաբշե շատ դժվար կլի ոչ կերպ գործը։ Պետք է չտան դա։ Փոխանակին թե ինչ անին դա, եթե տվին շատ լավ կլի ես այս ռեգիոնի։ Որ նա այդ մեջ տեղ ընկնում, որ ասում եք։ Ելի այ Թուրքի յաքսի բարը ակոչում ոսկե բարը ակոչում Թուրքի փոքր ոսկե բար Թուրքի մեկը վերի ոսկե բարը մեկը ներքի վերիննա հա վերիննա եթե նա տան մի քիչ լավ չի եթե այս ներքևին տան տալիս են տան իրանց մեզանից հիմերա իրանց փոշտը դրած է դին էլի իսկ այն վերինը մի քիչ լավ չի եթե նա տան նա լավշի իրացն էլ չերել եկել դիգնասերին բունեն դրել մնացել նա անկլավել չի մի բան էլ չի Ես իմ այդ հարցը։ Վարելա հողերը խնդիրը ո՞նց պետք է լուծվի։ Վարել հողերը դե որ կսաման կանեն։ Որ սաբանլի ամեք շմեր փայն վարենք խաղաղություն լի, նանք իրանց գվային մենք էլ միերը գվարենք։ Քանի տարի է որ չեք կարողանում ձեր հողերը վարել, ցանել։ Այս այնա 30 տարի է։ Ինչ ես անկախություն ընկելա մի 2-3 տարի վայել ենք ցանել կրակել են կոմբայնի վրա մի երես քանի տղային վիրավորել նրանց հետ ուր վայել չենք քանի հեկտար են 200 հեկտար 200 հեկտար էլ ավել դաժե ինչ 200 հեկտար տորապես մի այլ 200 հեկտար չի վարվում ես մոդիկնին է դեկարան վարին, այն վարել չեն, այդ էլ չեն վարեմ, էլի։ Բայց եթե իշխանապահություն լինի, արդյոք խնդիրները չեն լուծվի ուրիշ։ Ավել ուզմա գա նույն բան դիլիլ, ավել ուզմա գա, ուզմա Նիկոլ լի, ուզմա Պողոս լի, մեր Հայաստանի վիճակը, սա մենակ Հայաստանով չի որոշում, աշխարհի դրությունն է, վատ, թե չէ, Ուկրաինայում եթե պատերազմը ռուս հաղթանակեց, Որոնք են հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքային իրավունքները։ Հաշմանդամություն ունեցող աշխատողների անվտանգությունը եւ առողջության պահպանումը երաշխավորվում են օրենքով։ Արգելվում է խտրականությունը հաշմանդամություն ունենալու պատճառով։ Աշխատանքի ծավալների կամ հաստիկների կրճատման ժամանակ հավասար պայմանների առկայության դեպքում աշխատանքում մնալու նախապատվությունը տրվում է հաշմանդամություն ունեցող աշխատողին, հարազատին, որը զբաղվում է ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակման հաշմանդամություն ունեցող նախկին զինծառայողի խնամքով։ Մասնագիտական հիվանդության կամ աշխատանքային խեղման պատճառով աշխատունակությունը կորցրած է աշխատատեղը եւ պաշտոնը պահպանվում են մինչեւ աշխատունակության վերականգնումը կամ հաշմանդամություն ունեցող անձ ճանաչելը։ Աշխատատեղը պահպանվում է, եթե անձը ժամանակավոր անաշխատունակության մեջ է գտնվել ոչ ավելի քան 6 ամիս անընդմեջ մեջ կամ 1 տարվա ընթացքում ոչ ավելի քան 180 օր։ Հաշմանդամություն ունեցող աշխատողը կարող է դիմել գործատուին օրենսդրությամբ սահմանված կարգով խելամիտ հարմարեցումներ ստանալու համար։ Խելամիտ հարմարեցումներ են աշխատավայրը մատչելի դարձնելը, աշխատանքային ճկուն գրաֆիկ սահմանելը, աջակցող սարքեր եւ ծրագրեր ձեռք բերելը, պարտականությունները վերանայելը։ Հաշմանդամություն ունեցող աշխատողի պահանջով բժշկական եզրակացության հիման վրա կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Արտաժամի աշխատանքի նա կարող է ներգրավել միայն իր գրավոր համաձայնությամբ, եթե բժշկական եզրակացությամբ արգելված չէ։
Հաշմանդամություն ունեցող աշխատողին կարող է տրամադրվել չվճարվող արձակուրդ բժշկական եզրակացության սահմանված ժամկետներում, սակայն ոչ ավելի, քան 30 աշխատանքային օր տարվա ընթացքում։